Tuning Womack! Storchery! Yes, Atomem, the Shencharton over Pesgolorshin Garsha Hitleri! Dersen in Samaran Patrocin, Duk Diagner, Chtavas Marskans Voron Kim Shuncha Apakalumen! Yes, and this Valum! Մնացեք այստեղ ձեր կամափոփող անհաստատությամբ և դուք ամեն մի թեթև շշուկից ձեր սիրտը ցնցվի այս սարսափից! Տոչնավական սաղավարտների աննշան փայլը ձեզ մատնի ամել հուսադության! Ամուր կարչեցեք ձեր պաշտոններից! Ձեր պաշտաններին ու արգեքաք սարդ, մինչև վերջապես ձեր քաղաքական դգիտությունը ձեզ մատնի անել հուսադության։ Ձեր պատճառով ես ատում եմ իմ սիրած հեռոն քաղաքը, իմ մեջ կհավետ նրան դարձնելով։ Գնում եմ, ահա, գնում եմ, գնում եմ, գնում! Գնում եմ, հռոմ! Հռոմ! Գնում եմ, գնում եմ, գնում այս պատերից դուրս, կա ուրիշ աշխարհ!